Կես դարից ավելի է, ինչ Մարտունի քաղաքում գործում է Սմբատ Մերյանի անվան մարզադպրոցը, որը հրաշալի համբավ ունի և այն իրավամբ դարձել է դեռահասների ֆիզիկական դաստիարակման յուրօրինակ կրթական օջախ։ Մարզադպրոցն ունի 15 աշխատող, որտեղ գործում է 4 խումբ ֆուտբոլի, 4 խումբ բռնցքամարտի, 2 խումբ ըմբշամարտի, 2 խումբ բասկետբոլի և 2 խումբ կոխ մարզաձևի։ Ընդհանուր 15 խմբերում մարզվում են 177 երեխան։ Մարզադպրոցը մշտական Երուսաղեմի մեջ է, որտեղ երեխաները սիրով են աչախում պարապմունքների։ Հատկանշական է 2018 թվականին ֆուտբոլի, բռնցքամարտի, ծանրամարտի, ըմբշամարտի մարզաձևերում ձեռք բերած հաջողությունները, որոնք համեմատած մյուս տարիների հետ ավելի քան ակնառու են։ 2018 թվականի ընթացքում մարզադպրոցի սաները մասնակցել են 34 մրցաշարերի տարբեր մարզաձևերի գծով և մեծ հաջողություններ ունեն մասնավորապես բռնցքամարտից, ծանրամարտից, ֆուտբոլից, ըմբշամարտից։ Միայն բռնցքամարտ մարզաձևից մասնակցել են բազմաթիվ միջազգային և հանրապետական առաջնությունների և ունեցել մեծ հաջողություններ։ Եվրոպայի առաջնության ժամանակ մեկ մարզի գրավել է 3-րդ տեղը։ Համայնքում նաև կազմակերպվել են տարբեր մարզական փառատոներ Հայաստանի Հանրապետության տարբեր պետական տոների կապակցությամբ։ Մարզադպրոցը մշտապես գտնվում է Մարտունու համայնքապետարանի ուշադրության կենտրոնում։ Համայնքապետը անձամբ է մասնակցում տեղի ունեցող բոլոր միջոցառումներին, աջակցում դպրոցի աշխատանքներին, ոգևորում տնօրինությանը և մարզիչներին։ Մասնավորապես 2018 թվականին մասնակցել ենք տարբեր մրցումների բռնցքամարտ, ըմբշամարտ, ծանրամարտ, ֆուտբոլ մարզաձևերից։ Բռնցքամարտ մարզաձևից 2018 թվականին մասնակցել ենք 8 հանրապետական կարգի մրցաշարերի և նվաճել 70 ոսկե և 30 արծաթե մեդալ։ Մասնակցել ենք նաև 4 միջազգային առաջնության Բաթումի, Քութայիսի, Թբիլիսի և Մարտունի համայնքում կազմակերպվող և արդեն ավանդույթ դարձած միջազգային մրցաշարի նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության օրվան, որը Հայաստանի Հանրապետությունում եզակի է իր բնույթով։ 2018 թվականին Մարտունի համայնքում կազմակերպված միջազգային մրցաշարին մասնակցել են Արցախից, Աջարիայից, Հունաստանից, Վրաստանից և Ռուսաստանի Օրյոլ քաղաքի ժամանած մարզիկներ։ 2018 թվականի հոկտեմբերին բռնցքամարտի ավագ տարիքի պատանիների Եվրոպայի առաջնությանը, որը տեղի է ունեցել Ռուսաստանի Դաշնության Անապա քաղաքում, Մարտունու մարզադպրոցի սան Նարեկ Զախարյանը գրավեց 3-րդ տեղը։ Հայաստանի Հանրապետության առաջնություններին մասնակցել ենք բոլոր տարիքային խմբերում և նվաճել 4 ոսկե, 1 արծաթե և 4 բրոնզե մեդալ։ Մարզադպրոցի սաները ակտիվորեն մասնակցում են նաև հանրապետական և մարզային առաջնություններին ֆուտբոլ, ծանրամարտ, ըմբշամարտ մարզաձևերից և ունեն բազմաթիվ հաղթանակներ և նվաճումներ։